Մի 10 տարի առաջ զգացվում էր, որ մեր երկիրը գնում է օրինական կոռուպցիայի ճանապարհով, կոռուպցիայի օրինականացման մասով, բայց քանի որ մենք իշխանությունը պատկանում է, այսպես ասած, ժողովրդին, մենք ինքներս պետք է վերահսկենք այս գործընթացները, իսկ օրենսդիրը եւ գործադիրը, մեկնաբանելով այս զայրույթը ժողովրդի, ասացին, որ հիմնականում նրանք ինչ են անում, օրենսդրական փոփոխություն են մտցնում, որպեսզի այդ պարգևավճարը ձևակերպվի որպես աշխատավարձ։ Ասեմ, որ ընդհանրապես աշխատանքային օրենսգրքով ընդունված է 13-րդ աշխատավարձը։ Դա կկազմի տարբեր դեպքերում պատգամավոր, նախարար մոտավորապես 600 հազար կամ 1 միլիոն։ Տվյալ դեպքում ունենք եռապատիկ, տասնապատիկ ավել, ինչը իմ ասածի պնդումն է, որ սա կոռուպցիա է, նաև պետական նախընտրական կոռուպցիա է։